Յա, բարև։ Գիտես ինչքան հայտնի երկիչներ ունենք, ում հլը մոտիկից չես ճանաչում։ Դիմավորեք եւս մեկ հանճարեղ գլուխ գործոց։ Ուրինց մի տոմս դեպի քո սիրո դիեզեր։ Երկը նվիրվում է սիրահարված Իլոն Մասկին։ Ուրինց մի տոմս դեպի քո սիրո դիեզեր։ Տեսահոլովակի գլխավոր եւ միակ հերոսը, չգիտես ինչի, անկողնուց վերակենում կուրտկայով։ Սիսյանում են, հա, նկարել։ Դե կուրտկայի տակից հակած ծակ սվիտերի մասին չեմ խոսում, որովհետև մոդա է։ Հա ի՞նչ, աղջիկներին զմերը կարելի է տակից ծակ կալգոտկի հագնել, տղաներին չի կարելի տակից ծակ սվիտեր հագնել։ Յա։ Ու ամենահետաքրքիրը այն է, որ տղան տանը կուրտկայով է ֆրֆրում, դուրսը սովորական հուդիով է։ Հաստենք մեր աստին ու պատմենք մեր մասին։ Տան ջերուցումը միացրեք, կամ չգիտեմ, սառը կանձիցաները անջատեք։ Այնուհետև չամուր աղջիկը չամադանով մտնում է տղայի տուն ու որոշում է, որ իրար հետ են ապրելու։ Սովորեք աղջիկներ, այ սենց է պետք անել, թե չէ 7 տարի նստած սպասում ես, որ առաջարկություն անի, այնից էլ ձենձուն չկա։ Լավ, չշեղվենք։ Աղջիկը գալիս է ու այս խառը աղջիկներին լայքող տղան հասկանում է, որ ինքը կոնկրետ լայքի մեջ է։ Ինչել չեմ հասկանում, այս տղայի ու աղջիկա մեջ ինչ հարաբերություններ ա։ Սկզբից ինձ թվաց յուղի բարեկամ ա, եկել ա ինստիտուտ ընդունվի ու մի որոշ ժամանակով մնա այս տղայի տանը։ Կակրաս տներն էլ կմաքրի, տղու ծակ սվիտերներն էլ կկարի։ Դե հիմա բարեկամ ա։ Արա, բայց խանդող բարեկամ։ Հերադիտակով հետևում ա, մեքենայով հետևից ընգնում ա, բռնում ա ձեռքերը կապում ա, դաժե չի թողում զիբիլը տանի թափի։ Կստացի աղբը ինչի՞ էր միջանցքում դրած։ Երևի աղբի մասին սցենար չի էլ եղե, ուղակի տանտերը ասել ա, «Ա, լավ, նկարեք, ինչ ուզում եք արեք, մենակ տան զիբիլը»։ Ինչ անենք, տանենք թափենք։ Չէ, աղբեր, պատի խաղա այդ կլիպում։ Թեյք մերնի, որ են թեյք պատուհանից, մի հատ աղբեր թեյք գլխով հելներ դուրս ու ասել, «Աղբեր, այդ աղբերը կողքերը չթափեն»։ Ասեցին էլ կողքերը չթափեն։ Մեկ էլ հանկարծ երկիչ եւ դերասան տղան եսինքի որոշումա սուրդ օպերե ոչիկի շարժումներ անել։ Սրանից առաջ հ1-ի լուրերում է աշխատել այն տակը։ Արա, ես էլ ասում եմ, ինչի է այս աղջիկը այս տղու ձերքերը կապում։ Երևի իրա ներվերի վրա էլ ազդե ձերքի այդ անհարմար շարժումները, բռնելը կապելա ընկերոջ ձերքերը կամ ամուսնու ձերքերը։ Այ, ինչներ, չգիտեմ։ Քես այդ օրերս ուրիշ գույն են դառնում։ Սա երևի միակ դեպքն է համաշխարային դրամատուրգիայի մեջ, որ գլխավոր հերոսին թշնամին կապկպումա թելերով ու դու ուրախանում ես, որ տենց եղավ։ Դե լավ է, зерքերը կապեց, այն շարժումները էլ չի անի։ Հա, մեկ էլ նկատել եմ, որ տեսահոլովակում շորերի գույները բռնցրածա պատերի հետ։ Կրեմովի պատերով սենյակում տղան կրեմովի շորերով է։ Կարմիր եւ դեղին զանավեսկայով սենյակում տղան եւ աղջիկը կարմիր եւ դեղին ժիլետներով են։ Կանաչ հուդին էլ երևի բռնցրած էր վարակույրի ու մահճակալի սպինկի հետ կամ աղբարկղի գույնի հետ, չգիտեմ։ Բայ, հələ նայեք, տղու բրաբուսը դեղին, շորերը դեղին, այն բաժակը դեղին։ Ինչ լավ է, որ զմերվա եղանակ չի եղել։ Թե չէ այդքան ձունը ո՞նց էին դեղնացնելու։ Կամ աղջիկա ռինգի կարմիր անկյունը, բրաբուսը կարմիր, շորերը կարմիր, վարդերը կարմիր, բաժակը դեղին։ Իա, կարմիր բաժակ չեք կարացել, ճարեք։ Իսկ այս անհասկանալի կադրում կարաք բացատրեք, ինչի է նուտելան բռնել լղզե դեմքին։ Ուջուր բալիկավոր դեմքին լղոզելով ա ուտում։ Թե ձերը դողում ա գթալ բռնելուց։ Լավ, լավ, հասկացա, նուտելան շորի գույնի հետ են բռնցրել։ Կարշնի։ Կտրենք հարավ հյուսիս ու ճախ Տենաս այդ կարիշնիվի շորերը, էլ ինչի հետ բռնցրած կլինեն։ Ինչ տոմս ա ուզում քերած լինի այս աղջկանից։ Յաշիկ քշում ա, թույն տանը ապրում ա, ինչ տոմս, ինչ տոմս։ Մինչև վերջ տենց էլ չհասկացանք, ինչի ա այս տղեն անընդհատ լայքում տարբեր խառը աղջիկների։ Եվա Բաղդասարյանի էջը պլեյսմենթ ա, հա։ Բայց սա հեչ, ես ուզում եմ հասկանամ, այդ ինչ կաֆեյում են նստած, որ կարելի ա յաշիկներով ներս մտնել։ Բեսպրիձել Գարդեն էին գնացե, թե Պորջի մոտ։ Ձերքերը կապած մեքենայի տեսարանում աղջիկը անընդհատ կամերային է նայում։ Ինչ որ մեկը չկար, որ ասեր, կամերային չի կարելի նայել։ Այդ հեչ, նույն մեքենայի տեսարանում աղջիկը ոչ մի բանի համար
հետևից պայուսակը վերում է առաջ, ոչ մի բան չի անում, նորից դնում է տեղը, ինչո՞ւ տղայի դեմքին խփելով։ Ինչի համար են այս դրվագները։ Ուզում են ցույց տան, որ այսքան թանկ բաների մեջ մի հատ է Louis Vuitton պայուսակ ունենք, երեխեք։ Ես չալարեցի, մտա Louis Vuitton-ի կայք եւ նայեցի այդ պայուսակի գները։ Այն արժեր $4000։ Բա ոնց ցույց չտային։ Չեք հավատա, բայց գախնի ագենտների միջոցով այդ պայուսակը հայտնվել է ինձ մոտ։ Եկեք տեսնենք, թե մեջը ինչեր կա։ Հաստատ էրիլիքը թանկ բաներ կլինի։ Եվս մեկ Louis Vuitton պայուսակ, 30 տարվա հայկական կոնյակ, վերջի թիվ MacBook, դիպլոմ E։ Գիտեք ինչքան փող ա տվել, որ էսի առելա։ Էս ինչ ա։ Բենզին։ Ի՞նչ բենզին։ Ա, ճիշտ ա։ Տեսել եք բենզինի գներ ուրա թռը։ Օրո։ Լիքը փող, ռուբլի է, արա։ Դատարկ նուտելայի բանկա, դե ոնց դատարկ չլիներ, սա ռնդել են։ Հոփ, ծաղիկ, բացի ծաղիկ։ Հա, մոռացել էի, մի քանի օրից մարտի 8-ն է։ Գիտեք ինչ գներա ծաղիկը ելնելու։ Կարմիր բաժակ։ Արա, ստեղ էր կարմիր բաժակը, ես իասում եմ ուրա։ Անցած հաղորդման ռեկվիզիտով էլի եմ ուզում խնդրեցնեմ։ Բալ, որովհետև։ Բալը թանկա։ Եվ Պիպետկա, որը հաստատ պատկանում է սցենարիստին, դրա համար էլ սենց սցենարներ ա գրում։ Արա ինչ դիպլոմ, ինչ բալ, այդ աղջիկը սումկեն ոնց կարա հայտնվի իմ մոտ։ Ապե հորս արև իսկական բենզին ա, բայց ես չգիտեի, որ սենց անգույնը։ Ճիշտ ասած, այս տեսահոլովակը նայելուց հետո ինձ մոտ հետաքրքրություն առաջացավ տեսնել այս երկչի այլ գործերը, եւ իրան միացավ այս տեսահոլովակը։ Լովա, լովա, իմ սրտովա։ Ինչնա լով։ Կարո՞ղ է քյավարցիա լավին ասում է լով։ Օրի, օրի, ախպեր ջան, օրի, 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 լովա, լովա։ Տեսահոլովակում նույն բաներն է տեղի ունենում, ինչ նախորդում։ Էլի տղան հերախոսով ուրիշների հետ է գրվում ու բռնվում։ Էլի տղան կոստյումները բռնցրել էր պատերի գույների հետ։ Իսկ այն մյուս շորերի վրա գրված էր այս երկի բառերը։ Կարամ հասկանամ, ինչի համար։ Զաչեմ։ Why? Պորկե։ Երկի բառերը չէին հիշում, պիտի շորի վրից կարդային։ Արա շոր ա թե կարաոկե։ Ես ուզում եմ հասկանամ, ո՞նց ա գրվում երկի բառերը։ Ո՞նց ա որոշվում, որ բառերը պետքա ընտրվեն։ Ինչ տարբերակներ ա քննարկվում, որ վերջի լավագույն տարբերակը մնում ա լովա լովան։ Հովա, հովա, ջրվեժում չարբախից հովա։ Է, չէ։ Սովա, սովա, Սոմալիում ստեղից ավելի սովա։ Գոլա, գոլա, Հայաստան, Գերմանիա, ֆուտբոլա։ Գոլա, գոլա, Սևանի ջուրը, ամառը գոլա։ Բոլա, բոլա, հոլա, հասկացանք։ Եթե այդ երկիր էին գնացել, որ կոստյումի գույնի պոլկա ճարեին կամ KFC ուտեին, ասեն որ ստեղել կարային անել։ Մի հատ ծովի կադր ա, կարայիք խափեիք, Սևանում խփեիք, նկարեիք։ Չնայած չէ, տենց ավելի թանկ կնստեր։ Այս նույն տղեն մի հատ էլ տեսահոլովակ ունի շատ մեծ դիտումներով, որը չեմ իմանում ինչ ժանրից ա։ Սև հումոր ա, մարազմա, չգիտեմ։ Այս թեմայով ոչ հումոր եմ անում, ոչ մեկնաբանում եմ։ No comment։ Չգիտեմ, կամ էլ ես եմ ցնդվել։ Ու ամենավերջում ես ուզում եմ հասկանամ, այստեղին ինչի է երկիջ դարձել։ Չէ՞ որ իր բոլոր երկերի զգացում է, որ ինքը ուզում էր կոսմոնավտ դառնալ կամ աստղագետ։ Հաստենք մեր աստին ու պատմենք մեր մասին։ Կեսնանեմ ամպերից էլ վեր, կեսնանեմ աստղերին շատ մոտ, աստղեր ասեմ նկարել, երկնքի աստղերը հաշվել։ Какая не звезда, ведь их много в небесах, ты же моя луна. Այսօր բարձ լավ բաներ լսեք առայժմ։ Արա, հեսա դուս եմ գալու, այս թող ֆանատները ինձ փափուկ խաղալիքներով ծեծեն։